Գործարար պատգամավորները առանց ռուսական շուկայի իրենց գործնեությունը չեն պատկերացնում, հետևաբար վերջիններս ճիշտ են համարում Հայաստանի մաքսային միությանը միանալու որոշումը։ Մասնավորապես խմիչքներ եւ պահածոներ արտադրող ՄԱՊ ընկերության գործադիր տնօրեն եւ խորհրդի նախագահ հանրապետական պատգամավոր Ալեքսան Պետրոսյանը Ազատություն ռադիոկանի զրույցում նշում է, թե ռուսական շուկայում իրենց արդեն ճանաչում են, իսկ եվրոպական շուկա մուտք գործելու այնտեղի սպառողին իրենց արտադրանքը ներկայացնելու համար տասնյակ տարիներ եւ միլիոնների ներդրումներ են պետք։ Հետևաբար գործարար պատգամավորը պնդում է, առանց ռուսական շուկայի իրենց բիզնեսը չի կարող գոյատևել։ Դուք ունեք բիզնեսներ, Վահան Պետրոսյան, որտեղ եք ավելի շատ արտահանում։ Իհարկե, ես չէ, ամբողջ Հայաստանը իր բիզնեսների 90% արտահանում է Ռուսաստանը։ Ինչ է Ռուսաստանը։ Իհարկե, մենք արտահանում ենք Ամերիկայի, Եվրոպայի, Ռուսաստանի, Ուկրաինայի, տարբեր երկրներ, բայց այդ բոլորն իրար հետ ամեն ինչը, այդ բոլորն իրար հետ Ռուսաստանի 10%-ը չարժե։ Բոլոր երկրներն իրար հետ։ Տոկոսային հարաբերությամբ ինչքան է։ 90%։ 90%, եւ այդ շուկա, ի՞նչն է խանգարում, ասենք որ 50%-ը Եվրոպա արտահանում է։ 50%-ը Եվրոպայում վաճառելու համար ես պետք է ապրեմ մոտարապես 200 տարի, դու ել, որ կասին թերվի վերցնես, այդ 200 տարվա մեջ չգիտեմ քանի 100 միլիոն դոլարի ներդրում պետք է անենք, որը չունենք։ Երկրորդը, մենք պետք է կարողանանք նախ եվրոպացիին բացադրենք, թե Հայաստանը որտեղ է, որը կտևի մի 50 տարի, հետո էլ մի 50 տարի պետք է ասենք, լը փորձեք մեր արտադրանքը երևի համով, մի 50 տարի փորձելուց հետո կարող ասի համով չի։ Ինչ, տնտեսությունն է սպանա, եթե դու 15 օր էլ հետ ես ընկնում շուկայից, դու մարդ ես պահում, ամիսը վերջացավ, պետք է աշխատավար ստանա։ Ես կարող եմ, կամ դու կարող ես մարդկանց ասես, սպասեք, մի 15 տարի հետո էսա Եվրոպան մեր ապրանքը կառնի, ես ձեր աշխատավարձ կսկսեմ կտալ։ Որտեղից ես տալու։ Եթե ռուսական շուկան չլինի, դու չես կարող։ Եթե ռուսական, եթե ռուսական շուկան չլինի, ընդհանրապես չի կարելի էլ մտածել արտադրության մասին։ Նույնիսկ ավելորդը, որովհետև դու եվրոպական շուկայում աճառելով կարող ես ընդամենը կորցանու մի հատ պահակ պահես, որ եղածը չկողանա։ Եվ ուրիշ ոչ մի բան։ Հավատացեք ինձ։ Սա ես չեմ ասում, ես սիրում եմ, ես ուզում եմ, եվրոպական շատ արժեքներ կա, որ մենք պետք է ներմուծենք, եվրոպական շատ լավ տեխնոլոգիաներ կա, բայց դրա համար ժամանակ է պետք։ Ամբողջ խնդիրն այն է, որ թե մենք ինչ ժամանակի մեջ պիտի տեղավորվենք։ Մենք ռուսական շուկայում 90 տարի ենք, մոռացել եք 90 տարի։ Երբ որ Ռուսաստանում 250 ազգ ապրում, այդ 250 ազգն էլ մեր ապրանքը գիտեն։ Հանրապետական մեկ այլ երիտասարդ պատգամավոր Արման Սահակյանը, ով մի շարք բիզնեսների, նաև խմիչքների և հրուշակեղենի ներկրմամբ զբաղվող Սովրանո ընկերության հիմնադիրն է, մեզ է զրույցում նշում է, թե մաքսային միությանը միանալու որոշումը Հայաստանի տնտեսության համար միակ ճիշտ լուծումն էր։ Ինչ վերաբերում է եվրոպական կես միլիարդանոց վորակյալ շուկային, որտեղ Հայաստանը կարող էր անարգել մուտք ունենալ, եթե ստորագրվեր Եվրամիության այդ խորը և համապարփակ ազատ առևտրի պայմանագիրը, ապա 35-ամյա պատգամավորի համոզմամբ դա ավելի շատ կենաց է հիշեցնում։ Ըստ նրա, իհարկե շատ լավ կլինի, որ մենք մեր արտադրանքը վաճառենք Անգլիայում կամ Ֆրանսիայում, բայց դա իրականում հնարավոր չի անել։ Սկենաց լինի, էլի եվրոպական շուկայից դեռ Հայաստան ապրանքչունի, որ կարող ծա։ Պոտենցիալ դենտենս ամենաբարձրն չի, ասենք եվրոպական ցանկացած խաղապետի կարևենան եվրոպական ոչ մի ապրանքի չեք։ Մեր համար ավելի տրադիցիոն եւ ավելի հասկանալի է ռուսական եւ ԱՊՀ-ն մնացածին։ Չեմ, ես ինքս լինելով նախկինում մեծ առևտրային ընկերություններից էր, ես չեմ պատկերացնում, որ Շվեդիայում կամ Ավստրիայում պետք է ծախի հայկական ջուր կամ մեղր կամ ծիրան։ Մեզ շատ ավելի հեշտ է ապրանքները ծախել Ռուսաստանում, Բելարուսում, Ուկրաինայում, չգիտեմ, ԱՊՀ տարածքներում, որոնք տրադիցիոն գիտեն մեր ապրանքները։ Օլիգարխ պատգամավորները նույնպես չեն թաքցնում, որ իրենց ձեռնտու է անարգել մուտք ունենալ ռուսական շուկա։ Հայտնի գործարար պատգամավոր Սամվել Ալեքսանյանը մաքսային միության և Եվրամիության ասոցիացիան համաձայնագրի մանրամասների մեջ բնականաբար չխորացավ, բայց անկեղծացավ։ Ռուսական շուկան։ Ինչու՞։ Որտե՞ղ մեր խմիչքը, մեր ամեն ինչը ընդեղ հաջողվում։ Ասում եմ, դուք իսկապես ուրախացել եք, որ մենք պատգամավորում ենք մաքսային միության։ Մաքսային միության կողմնակից է նաև բնապահպանության հանրապետական նախարար Արամ Հարությունյանը։ Նա հրաժարվեց պարզաբանել, թե ինչու է Հայաստանի տնտեսության համար ձեռնտու այս միությունը։ Միաժամանակ նախարարը չթաքցրեց, որ օրինակ իր բիզնեսը եվրոպական շուկայի հետ առնչություն չունի։ Եվրոպայի հետ չի առաջանում։ Ես ունեմ, բայց Եվրոպայի հետ չի առաջանում։ Կարող եք նայել եւ հայտարարագրերը տեսնել, հայտարարագրերում ամեն ինչ
ներկայացված է, ամեն ինչ գրված է եւ երբանից է այդ գործունեությունը ծավալվել, ինչ է արվել, նաեւ հայտարարել եւ ծանոթացել։ Նկատենք, որ եթե Իշխող Հանրապետականի, այդ թվում Բարգավաճ Հայաստանի գործարար շրջանակները գովերգում են ռուսական շուկայի առավելությունները, ճիշտ համարելով մաքսային միությանը միանալու որոշումը, ապա Եվրամիության պատվերով իրականացված տնտեսական և սոցիալական հետազոտությունների անկախ կենտրոնի ուսումնասիրությունները ցույց են տալիս այն առավելությունները, որոնք կունենար Հայաստանը Եվրամիության խորը և համապարփակ ազատ առևտրի պայմանագիրը ստորագրելու դեպքում։ Տնտեսական և սոցիալական հետազոտությունների անկախ կենտրոնը նշում է, որ Եվրամիության հետ այդ համաձայնագրի ստորագրման դեպքում Հայաստանը տարեկան շուրջ 146 միլիոն եվրոյի օգուտ է ունենալու։ Հայաստանի համախառն ներքին արդյունքը ավելանալու է 2.3%-ով, արտահանումը ավելի քան 15%-ով, ներմուծումը մոտ 8%-ով։ Ըստ կենտրոնի հաշվարկների, Եվրամիության այդ համաձայնագրի ստորագրման դեպքում աշխատավարձերը Հայաստանում կավելանան 2.6%-ով, իսկ ապրանքների գները կնվազեն, որի արդյունքում բնակչության եկամուտները շոշափելիորեն կավելանան։